Ուժեղ կարկտահարությունից հետո կապանին պատուհասել են հեղեղները Սյունիքի գլխավոր քաղաքում հորդարատ անձրևների պատճառով ողջի գետի վտակները դուրս են եկել հունից։ Քշել տարել կամրջակներ, էլեկտրացիոն, արմատախիլ արել ծառեր, հեղեղել ափամերձ փողոցներն ու տների նկուղները։ Գետերն այժմ հանդարտվել են եւ քաղաքի աներթևեկելի դարձած փողոցները մաքրվում են ջրի ավերածության հետքերից։ Սկսվեց հորդարատ անձրևով ու կարկուտով, ինչը հողին հավասարեցրեց բանջարաբոստանային կուլտուրաների ցածիկները, մեծ վնաս հասցրեց կարտոֆիլի ու լոբու ցանքերին, ծորենի արտերին ու արոտավայրերին։ Մոտ 30 րոպե տեղացած կարկուտից տուժել են հատկապես Նորաշենիկի և ենթաշրջանի Օխտար, Ձորաստան, Շրվենանց, Առաջաձոր, Ներքին, Խոտանային գյուղերը։ 15 սատիմ հաստության կարկուտով։ Էլ ինչ այդ վարը ցանքսա մնացել։ Ել չկա, ոչ մի բան չկա։ Անցատարյալն է նույնի կատարումը, մինչն ձերնար կա, որովից է մի միջոց, ընտան մոլակի կսեր մերը, արնիկ մի իկտիկ մի հողի մեջ։ Ենը ծարուս մեջ հաճատարած է։ 20 տարի ապրում եմ գյուղում, ես այսպիսի կարկուտ, այսպիսի աղետ չեմ տեսել, ամբողջ կարտոշկան, լոբին, արդեն համարյաթը հասնացման շրջանում, սածիններս, կանանչիներս, բոլորը ոչացրել է, չհաշված ինչքան եմ չարչարվել ամբողջ մարտ ամսից միջև հիմա, աշխատանքս էլ բոլորը ձորն ա գնացել։ Մի քանի ժամ դադարած անձրևը երեկոյան կողմ վերսկսվեց նոր թափով։ Կեսգիշերին մոտ կապանի Մելիք Ստեփանյան փողոցում արտակարգ իրավիճակ էր առաջացել։ Հորդարատ անձրևից վարարել ու հունից դուրս էր եկել Վաչագան գետը, ողողել փողոցն ու բնակելի շենքերի նկուղային հարկերը։ Մի քանի ժամվա ընթացքում վարարած գետը քշել տարել է դիմացի ափի ները փողոցին միացնող կամրջակները, ծառեր ու հենասյուներ տապալել։ Տարեց բնակիչների խոսքով Վաչագանը երբևէ այսքան կատաղած չեն տեսել։ Ես այսքան տարիներ հալա ես այս ձևի ջուր չեմ տեսել։ Եղել է 57 թիվին, բայց սրակեսը, եղել է 65 թիվին, էլի սրանքեսը, 72 թիվին, էլի սրանքեսից կեսը, այսպիսի ջուր ես իմ հասակում չեմ տեսել։ Ամբողջ գիշեր արտակարգ իրավիճակների Սյունիքի մարզային վարչության փրկարարներին ու քաղաքապետարանի կոմունալ ծառայության աշխատակիցները հողով ու ավազով դիպարկերով ամրացրել են գետի ափամերձ պատնեշները։ Որոշում է կայացվել կառուցել հողի պատնեշ, որպեսզի արգելենք ջրի մուտքը դեպի նկուղային հարկեր, բացվել է գետի հունը ու դադարեցվել է ջրի հոսքը դեպի շենքեր ու փողոցներ։ Անմիջապես դեպքի վայր է մեկնել և աշխատանքների ամբողջ ընթացքին ներկա է եղել կապանի քաղաքապետ Արթուր Աթայանը։ Գետի ջրի մակարդակը սկսել է իջնել միայն առավոտյան կողմ և կոմունալ ծառայության աշխատակիցները սկսել են փողոցի մաքրման աշխատանքները։ Ստեղծվել է հանձնախումբ հեղեղումների հետևանքներն ու հասցված վնասի չափերը ճշտելու համար։ Հորդարատ անձրևի հետևանքների մասին ահազանգերը շարունակվել են նաև մայիսի 23-ին։ Վաղարավոտից ավտոմեքենաների մեծ հերթ էր գոյացել Կապան Քաջարյան ավտոճանապարհին։ Սարերից թափվող ջուրը վնասել էր ճանապարհի բետոնյա հենապատը և սկսել հոսել ավտոճանապարհով։ Ջրի հետ մեկտեղ նաև քարեր են ցած թափվել ու խցանել ճանապարհը։ Կապանի ճանշին ընկերության աշխատակիցների ուժերով կեսօրին արդեն ջրի ուղղությունը կարգավորվել էր, ճանապարհից էլ հեռացվել էին քարերը, սակայն այս ճանապարհի ամբողջ երկայնքով քարաթափման մեծ վտանգ կա։